Իսկ զբանը ասեմ, որ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը, ինչպես առաջին ընթերցման ժամանակ, երկրորդ ընթերցման ժամանակ եւս դեմ է քվեարկելու բացառապես կառավարության ինտուիցիայի եւ ներքին զգացողությունների վրա խորհրդարանին ներկայացված օպտիմալացման այս նախագծին։ Ես ինչու որոշեցի խոսել երկրորդ անգամ, որպեսզի այս մեր ելույթները մնա որպես վավերագրություն, որովհետեւ սուպեր նախարարությունների այս մոդելը տապալվելու է միանշանակ, որպեսզի հետո մենք ձեզ հետ միասին ահա այս դպրոցականներին հաշվետվություն տանք, թե ինչու ուզում էինք լավ, բայց ստացվեց ինչպես միշտ։ Ես հերթական կրկին անգամ պիտի խոսեմ մշակույթի նախարարության մասին եւ պիտի ասեմ, որ եթե մենք ունենք այսօր եզակի բրենդ, դա մեր մշակույթ։ Եթե դուք մշակույթի նախարարությունը ձուլեիք, ասենք միացնեիք զբոսաշրջության հետ եւ լիներ օրինակ մշակույթի եւ զբոսաշրջության նախարարություն, ես այդտեղ կտեսնեի լոգիկա, կտեսնեի տրամաբանություն, բայց այս սիմբիոզը գիտություն, կրթություն, սպորտ, երիտասարդություն, մշակույթ, այստեղ չկա որևէ տրամաբանություն։ Մեր պատմությունը ցույց է տվել, որ բոլոր սուպեր նախարարությունները կամ դառնում են, ինչպես նշեց Տիկին Աբրահամյանը, պետություն պետության մեջ, դառնում են մահակ, դառնում են սուպեր առանձին դիկտատորական կառույցներ, ինչի ռեսուրսը մեր լիբերալ նոր իշխանությունը կարծում եմ չունի եւ նման ցանկություն չունի, կամ ես չեմ հավատում մեր կառավարությունում Բոնապարտների գոյությանը, որոնք կարող են այդպես այդպիսի ունակություններ ունենալ, համակարգելու նման մոնստր կառույցներ։ Եվ նորից եմ ասում, եթե մենք ունեցել ենք վատ տխուր հիշողություններ տարբեր մշակույթի նախարարներից, որոնք չեն հասկացել, թե ինչ են անում այնտեղ, օրինակ մի նախագիծ էին քննարկում կինոյի մասին, օրենք ես եւ իմ գործընկերը նշեցինք, որ երբ որ ասեցին դե դեպքում մեկներ կարող է վեկենալ եւ ասել, եկեք Թատերագետի օրը նշենք, ինչի Թատերագետի, երեւի ինձ նկատի ուներ, ես մասնակցությամբ կինո քննադատ եմ, Թատերագետ եմ, եւ երբ որ մենք ասեցինք, որ բայց կինոն հայտ նա գործություն է, դրանք նույնական չեն, հնչեց պատասխան, դե դեպքում կա գյուտերի մասին օրենք։ Այսինքն, այս այն դեպքն է, որ ասում ես no comment, եւ չգիտես ինչ պատասխանել։ Ասեցին դե դեպքում ինչ էք ուզում տոնացույցում նշենք, գյուտար, գյուտերի մասին օրենքը կա, կինոներ կանցնի որպես գյուտ, գյուտերի մասին օրենքով։ Այսինքն, այդ վատ նախադեպերը, երբ որ մարդիկ չգիտեն ինչ են անում նստած կառավարությունում, ինչ են անում, չեն տիրապետում, տոտալ չեն տիրապետում ոլորտին, եւ հայտնվում են նման զավեշտալի անհարմար իրավիճակների մեջ, դա չպետք է դառնա մոտիվացիա, դա չպետք է դառնա արգումենտ, ահա այսպիսի սիմբիոզներ անելու համար։ Նորից եմ կրկնում, հատուկ ես այսօր վերցրեցի խոսքի իրավունք, որպեսզի մենք արձանագրենք, որ այդ սուպեր նախարարությունները միևնույն է չեն աշխատելու։ Չի կարող մշակույթը միանալ գիտությանը, գիտությունը կրթությանը, կրթությունը սպորտին, երիտասարդությանը, եւ մի Բոնապարտ գտնենք, որը կարողանա այդ ամենը քրիստոնեաբար կառավարել։ Այդպես չի լինելու, կառավարության կառուցվածքային այս փոփոխությունը միանշանակ տապալվելու է։ Ես ուզում եմ, որ մենք այս օրը, այս ժամը հիշենք, որպեսզի հետագայում այս դահլիճում ձեզ հետ միասին մեղավորներ չփնտրենք։